Immer jetzt im Maschnow, sie sagen, dann um den Ton, wo haben wir eine Wirtschung genommen? Yes. Ach, wenn es ein Wurscht mit Maschnow schickt, Schalu. Tags im Kanche ist ein Tags im Gassar, ist Barock, Hell of Gas, die Ton, ach, Bill. Schar ist vor, dann geht es ruhig, so war sie so eine Charam, mein Gachbe. Haram, lass sie den Energasiker Wirtschung und so mehr, Haram, Beiz, Rulban, Elni, Arturikin. Arturik, Jan, Arturik, Sirum Balak, Arturik. Ach, bin ich mir aber, weiß mir Taxi nicht gelaufen. Ich hab, ich hab. Sag, Jan, kannst du nicht mehr so ein Uhr ist, denke ich, Nelly. Normal Taxi am Mister Meneta Aschkatel. Mir aber, Schatz, geht's, wenn mir jetzt Jeep und Thomas, bitte die Taxi geschehen. Ach, bin ich sag, mit der Taxi, Chauffeur, Rovagalu. Hä? Ach, bin ich. Du nimmst Arturik, Jan, Jan, Arturik. Ach, wir haben einen Tag in der Lecker, hopp! Was ist das? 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 Prost einkan խմացեն որ չեն կարա բացատրեն էլի ով որտե ապրում արի ես քեզ բացատրեմ դու հիշի իրանց տարտաներով իրանք փողը կտան պրոբլեմ չկա էլի հասա ես ցախինը կոմիտաս ա մենում արմենիա լադան կա հենց դրա դեմի շենքը ջոգած ա մեջտեղինը բանգլադեշ ա մնում բանգլադեշի բաղնիկը կա դրա հետևի շենքն ա հենց մնում հասցրած ա այն աչինը ստացնել պրոսպեկտ ա մնում մանկա խաղալիքների խանութը կա հենց այդ շենքը Եղած ախպեր ջան բարով խերով տղեկին տեղ հարցրա փողդ կտան հլա մի բան էլ ավել ամբռնած մերսի ցավը տան Օկա ես եմ գալու Եթե Օ ես եմ գալու Ես եմ գալու Ալո Ռուզան ջան դες վերջացեցի գալիս եմ տուն Ադե չգիտես մեր գործը սենց ա էլի Էրեք կլիենտես մեկ երեխա ունեցե գիշերը նստանք է փանելու միջև առավոտ քեֆ էին անում Հենց նոր ճանապարհ դրեցի Դու ավելավ ասա տուն գալուց հետո ի՞նչ բերեմ Ես սեղանի վրա լիքը բան ա մնացել էլի Էն անգամա պամիդորներից բերեմ Չէ գծածեր Լավ ուզում ես իմ ճաշակով մի հատ ասորտի կանեմ կբերեմ Հարուզան ջան։ Ալա մի վարքյան Ռուզան ջան, հեսա քեզ կզանգամ։ Իշխան, կարա դե իշխան, ախ բնած դա գործի դե։ Հեսա ասում։ Ասում։ Ալա փողը ես եմ տա, բայց քեզ ես կա դժվար։ Գնա ձեզ։ Փողը ես եմ տա։ Ինչա պատահել։ Ինչի հետ եկաք։ Ախպեր ջան, այն մոստի տակ ռեսկի Պավարոտտովի սախ խառնման իրար։ Մի հատ էլ չէր ասի ում որտե պտի տանեի։